Կենտրոնի եթերը շարունակում է անցուդարձը, եկել ենք միասին ու կարճ ամփոփելու օրվա կարևոր իրադարձությունները Հայաստանից ու աշխարհից։ Բարի երեկո։ Ադրբեջանի եւ Հայաստանի առաջնորդները իմ ընկերներն են, Դավոսում հայտարարել է Դոնալդ Թրամփը, այնտեղ ստորագրվել է Ամերիկայի նախագահի նախաձեռնած խաղաղության խորհրդի կանոնադրությունը։ Դավոս գնալու ճանապարհին Փաշինյանը նամակների է պատասխանել, տեսանյութով կիսվել համացանցում։ Գրենլանդիայի հարցը Ռուսաստանին չի վերաբերում, կանաչ կղզու հիմնահարցին անդրադարձել է Ռուսաստանի նախագահը։ Պուտինի խոսքով Դանիան միշտ խիստ է վերաբերել Գրենլանդիային, կարծես այն գաղութ լինի։ Կրեմլի ղեկավարն անդրադարձել է նաև խաղաղության խորհրդին միանալուն, ընդգծելով, որ Միացյալ Նահանգների նախագահն անձամբ է հրավիրել։ Պուտինը շնորհակալություն է հայտնել Թրամփին հրավերի համար։ Նա հայտնել է, որ Ռուսաստանը պատրաստ է սառեցված միջոցներից $1 միլիարդ փոխանցել խաղաղության խորհրդին։ Վաշինգտոնը Գրենլանդիայի յուրաքանչյուր բնակչի կարող է առաջարկել $1 միլիոն, եթե նրանք քվեարկեն Միացյալ Նահանգներին միանալու օգտին։ Սեփական աղբյուրները վկայակաչելով գրում է բրիտանական Daily Mail պարբերականը։ Թերթի տեղեկություններով քննարկվում է նաև տարածքային մասնակի զիջման տարբերակը։ The Economist-ը իր նոր համարի շապիկին պատկերել է Թրամփին սպիտակ արջի վրա նստած։ Հայաստանի ու Ադրբեջանի էներգետիկ համակարգերը միանալու են իրար, խորհրդարանում հայտարարել է Նիկոլ Փաշինյանը, թե ինչպես է այս գործընթացը տեղի ունենալու հստակ չէ։ Փաշինյանի այս հայտարարությանն այսօր ազգային ժողովի ճեպազրույցում անդրադարձել է պատիվ ունեմ խմբակցության ղեկավար Հայկ Մամիջանյանը։ Նրա խոսքով էներգետիկ համակարգը ռազմավարական նշանակություն ունի եւ այն միացնել ադրբեջանական համակարգին, ինչպես ինքը արտահայտվեց, օքեյ չէ։ Էներգետիկ համակարգերի միացնելու հետ կապված կարող է մի օր էլ բանակները միացնի։ Կարող է ասի օպտիմալ ծախսերը կազմակերպելու համար եկեք Հայաստանի եւ Ադրբեջանի զինված ուժերը միացնենք իրար։ Մոտ նույն տրամաբանությունն է, այսինքն ես հիմա պետք է բացատրեմ ինչ ստրատեգիական կարևորություն ունի էներգետիկ համակարգը, ինչքան վտանգավոր է դա։ Սիրելի քաղաքացիներ, օքեյ, մեր էներգետիկ համակարգի, այսինքն լույսի ռուբիլնիկը տալ ադրբեջանցիներին։ Ես օքեյ չեմ։ Ինչու է եպիսկոպոսատ ժողովն անցկացվելու Ավստրիայում, Գեղամ Մանուկյանն է փորձել պատասխանել այս հարցին։ Պատգամավորը նշել է, որ վեհարանն այնտեղ է, որտեղ վեհապարն է, նույնիսկ եթե դա ԱԱԾ մեկուսարանը լինի։ Որևէ մեկի մտքով չի անցել, որ անցնող տասնամյակներին կարող է հարյուրավոր ոստիկանների, բարձրաստիճան ոստիկանների, եկել ներքին գործերի նախարարին անունով եմ ասում, ԱԱԾ-ականների ուղեկցությամբ եպիսկոպոսների տեղաշարժ կարող է լինել, որևէ մեկի մտքով չեր անցնի, որ կարող է ինչ-որ դատավոր մի օրվա մեջ Նիկոլ Փաշինյանի հրահանգով, սահմանադրություն խախտելով, օրենք խախտելով, բարոյական բոլոր նորմերը խախտելով որոշում կայացնի, վարչական որոշում կայացնի ամենայն հայոց կաթողիկոսի տնօրինման դեմ։ Եվ բնականաբար հոգևոր գերագույն խորհրդի այդ նիստը ցանկացած մակարդակով եպիսկոպոսատ ժողով, ազգային հոգևոր ժողով կարող է տեղի ունենալ այլ վայրում։ Կառավարության նիստից հետո լրագրողները շրջակա միջավայրի նախարար Փաշինյանի նախկին գլխավոր խորհրդական Համբարձում Մաթևոսյանից հետաքրքրվել են, ինչպես է վերաբերվում Փաշինյանի մասնակցությամբ պատարակներին։ Չեմ ուզում դուրս ձեր վերափակեմ, խնդրում եմ։ Շատ լավ է, որ երկուշաբթի քննարկենք, լավ։ Երկուշաբթի քննարկենք։ Ես եկեղեցու պատարակներին մասնակցում այդում եմ պարոն վարչապետի հետ։ Բայց հենց իր հետ։ Այո, պարոն վարչապետի հետ մասնակցել եմ։ Ոչ բոլոր պատարակներում, բայց հաշտեք, որ կաթողիկոսի անունը զերծվում է։ Հեղու գազի թանկացումը սարսափելի չէ, կարծում է Մրցակցության և սպառողների շահերի պաշտպանության հանձնաժողովի նախագահ Գեղամ Գևորգյանը։ Նրա խոսքով հեղու գազի թանկացման շրջաններ կան, որից մեկը հունվարն է, մյուսը հունիսը։ Ստեղծված առաջարկ պահանջարկի արդյունք է։ Լցնողների քանակը շատ է, ապա առաջարկը քիչ է։ Հեսա համել որ կանգնում են մեքենային, ինձ ծախսնել է թանկանում։ Հեսա մի քիչ հետո կգա կիշնի գինը, որովհետեւ սարսափելի բան չկա եւ ինչպես հայտարարեցին Հայաստանության վարչապետը նախորդ կառավարության նիստում, տրանսպորտային հանգույցների խնդիրների լուծման պարագայում այլևս մենակ ցամաքային տրանսպորտից կախված չենք լինի։
Կապանի օդանավակայանը կարող է շահագործվել որպես միջազգային օդանավակայան, միայն թե պետք է համապատասխան սարքավորումներ ու ներդրումներ արվեն, որպեսզի սահմանային մաքսային եւ այլ գործառույթներ ապահովող հնարավորություններ ստեղծվեն։ 2023 օգոստոսին վարչապետ Փաշինյանն այցելել էր Սյունիքի մարզ Երևան-Կապան ավիաչվերթով, որից հետո հայտարարվել էր, որ կանոնավոր չվերթներ կլինեն։ Կապանի օդանավակայանը ադրբեջանական դիրքերից մոտ 100-ից 200 մետր հեռավորության վրա է։ Ռեջեփ Էրդողանը բասկետբոլ է խաղացել հայտնի բասկետբոլիստ Շաքիր Օնիլի հետ եւ հաղթել։ Ահա կադրերը։ Համացանցում ծաղրում են Մակրոնի արևային ակնոցով արտաքինը Դավոսի համաշխարհային տնտեսական ֆորումում։ Օգտատերերը նոր լուսանկարներ են ստեղծում ու տարածում։ Փարիզն առանց ֆիլտրի չինացի տղամարդու լուսանկարները ցնցել են ինտերնետը։ Նա չի ձգտել կատարյալ նկարներ ստանալ, քաղաքը ներկայացրել է ինչպես կա։ Առաջարկում եմ միասին թերթել մամուլի էջերը։ Հրապարակը գրում է, ԿՊ խմբակցությունում վերջին ժամանակներն անառողջ մթնոլորտ է տիրում։ Մեր աղբյուրները պատմում են, որ բոլորը բոլորի դեմ են գործում, ով ում կարողանում մրոտում է կուսակցական հավաքների ժամանակ, ամեն մեկը փորձում է իր թիկունքին հրեշտակի թևեր դնել, իսկ դիմացինին սատանա ներկայացնել։ Փետրվարին ԿՊ համաժողովում պետք է նախընտրական ցուցակը ձևավորվի, առաջարկվող 280 անունից պետք է 59 ընտրեն, որոնք ցուցակի առաջին մասում կլինեն։ Ուստի յուրաքանչյուրը կարծում է, որ դաժան պայքարով պետք է հարթի իր ճանապարհը, որ թիմում դիրքային առավելություն ունենա մյուսների նկատմամբ եւ հնարավորինս բարձր հորիզոնականներում տեղ զբաղեցնի։ ԿՊ-ից մեր զրուցակիցը պատմեց, որ անգամ վախենում են խոսել մեկը մյուսի հետ, որ շարից փորձանքից հեռու մնան։ Իդեպ խմբակցությունը մեկուսացրել է падգամավոր Հայկ Սարգսյանին, գրեթե բոլորը նրա նկատմամբ ագրեսիվ են տրամադրված եւ թույն են շնչում նրա հանդեպ, քանի որ նա կորցրել է Փաշինյանի վստահությունը։ Հրապարակում կարդում ենք, ԿՊԱ-ական падգամավոր առողջապահության մշտական հանձնաժողովի նախագահ Հռիփսիմե Հունանյանը երեկ հրաժարվեց պաշտոնից եւ հաջորդ խորհրդարանում առաջադրվելուց։ Թեև նա իր հայտարարությամբ փորձեց տպավորություն թողնել, որ դա իր որոշումն է, սակայն իրականում Փաշինյանն է այդ որոշումը կայացրել։ Նախորդին падգամավորուհին բերման է ենթարկվել ԿՊ վարչություն դատապետվել իր սկանդալային հայտարարությունների համար։ Նա երեկ առավոտից փակվել էր աշխատասենյակում, իսկ օրվա երկրորդ կեսին ինքնազգացողությունն այնքան էր վատացել, որ գործընկերների պատմելով շտապօգնության բրիգադ են կանչել խորհրդարան։ Ասացին, որ տևական ժամանակ խելքի չի եկել, դա է պատճառը, որ չի մասնակցում խորհրդարանում օրվա երկրորդ կեսին ընթացող արժե կառավարություն հարցու պատասխանին, որին Նիկոլ Փաշինյանն էր մասնակցում։ Թե ով կփոխարինի նրան հանձնաժողովի պաշտոնում, այս մի քանի ամիսը մինչ խորհրդարանի արձակումը երեք անորոշ էր, չի բացառվում, որ տեղապանշանակվի Լուսինե Բադալյանը, որը երեք ողջունում էր Հունանյանի քայլը։ Ժողովուրդը գրում է, իշխանությունները ամեն բան անելու են, որպեսզի մինչև 2026 թվականի ընտրությունները իրենց կողքից հեռացնեն այն անձանց, որոնք խանգարում են կամ ռեյտինգ չունեն։ Նիկոլ Փաշինյանը ԿՊ վարչության նիստում հայտարարել է, թե անհրաժեշտ է, որ բոլորը իրենց խոսքի եւ արարքի համար պատասխանատվություն կրեն։ Այսուհետ յուրաքանչյուր ելույթ մանրադիտակով վերահսկվելու է եւ ով իր վարկով կամ հայտարարություններով կվարկաբեկի ԿՊ-ին, մինչև նախընտրական շրջանը կհեռացվի։ Դրա վառ օրինակն է Առողջապահության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Հռիփսիմե Հունանյանի վերջին հայտարարությունը, որի պատճառով նրան հրավիրել են ԿՊ վարչություն եւ հայտնել, որ նրա խոսքն ու հանրային ելույթները դարձել են ԿՊ-ի վարկաբեկման թեմա, ինչի արդյունքում նա պետք է հրաժարական ներկայացնի։ Հունանյանը հայտնվել է շատ ծանր վիճակում, անակնկալի է եկել թիմակիցների հայտարարությունից, տեղում պատասխանել է իրեն ուղղված հարցերին եւ հեռացել, իսկ արդեն հաջորդ առավոտյան ներկայացրել է հրաժարականի դիմում։ Բացի այդ, Հունանյանին հորդորել են հրաժարվել նաեւ 2026 թվականի խորհրդարանական ընտրությունների նախընտրական ցուցակում ընդգրկվելուց, հայտնելով, որ չի թույլատրվելու իրեն մասնակցել։ Հունանյանն այժմ ծանր հոգեվիճակում է, շոկի մեջ, քանի որ թիմից նման վերաբերմունք չի սպասել։ Հրապարակը գրում է, ամենայն հայոց կաթողիկոսի հետաձգած եպիսկոպոսատ ժողովը տեղի կունենա Ավստրիայի Սանկտ Փյոլթեն քաղաքում փետրվարի 16-ից 19-ը։ Այս որոշումը բادرության մեջ է դրել իշխանություններին, որոշ տեղեկություններով նրանք ուղիներ են փնտրում, փորձելով խոչընդոտել ժողովի իրականացումը։ Ինչպես դա եղավ անցած տարեվերջին, երբ դեկտեմբերի 10-ից 12-ը հրավիրված եպիսկոպոսատ ժողովը, որը պետք է քննարկեր Հայաստանի Ածառաքելական Սուրբ Եկեղեցու շուրջ ստեղծված իրավիճակն ու վերջին զարգացումները, ավելի կոնկրետ 10 տիրադավներին թեմական առաջնորդությունից զրկելու հարցը հետաձգվեց։ Մայրաթոռը հայտարարեց, որ եպիսկոպոսատ ժողովը ժամանակավորապես հետաձգվում է պայմանավորված բռնաճնշումներով։ ԱԱԾ-ի միջոցով են ճնշումներ գործադրել, ընդհանրապես սպառնացել են, որ եթե ժողովը կայանա Հայաստան ժամանած թեմական առաջնորդներն այլևս չեն կարողանա վերադառնալ իրենց թեմեր։ Այդ օրերին գրեցինք նաև, որ խոչընդոտել էին վիրահայոց թեմի առաջնորդի Հայաստան մուտքը Բագրատաշենից նրան հետ ուղարկելով։ Հիմա նոր ճնշումներ են սկսվել։ Երեք Փաշինյանի տիրադավների խորհուրդը կոչ արեց չեղարկել եպիսկոպոսատ ժողովը։ Ուղիներ են որոնում, որ թույլ չտան հոգևորականների մեկնումը Հայաստանից։
Նովոսիբիրսկում առևտրի կենտրոնի տանիքի փլուզման հետևանքով 2 մարդ է տուժել։ Փլուզման պատճառը կուտակված ձյունն է եղել։ Փլուզման պահը ֆիքսել են տեսախցիկները։ Եղանակ տեղումներ չեն սպասվում, ջերմաստիճանը կբարձրանա մինչև 6 աստիճան, հունվարի 24-ին 4 աստիճան կնվազի։ Հետևեք անցուդարձին ամեն երեկո, կհանդիպենք վաղը նույն ժամին։